Կատարվում հուշո ենք այստեղ, բոլորս բնականաբար տեղյակ ենք, որ արդեն 4 օրից ավելի է, 5-րդ օրն է, որ Ադրբեջանը լրիվ արգելափակել է, շրջափակել է Արցախի 120 000 մեր հայրենակիցներին, այնտեղ հումանիտար աղետ է, այնտեղ բավականին լուրջ արդեն հումանիտար խնդիրներ են ծագել տարբեր բնույթի, որոնց մասին տարբեր խոսնակներ ելույթներ կունենան, կներկայացնեն։ Շուրջ 2 օր անջատված են պահել գազամատակարարումը, ինչի հետևանքով ևս խորացել է հումանիտար աղետը։ Այսօր առավոտյան ադրբեջանական կողմը վերականգնել է գազամատակարարումը։ Հատուկ նշեմ, որ առանց որևէ զիջման մեր կողմից, որը նշանակում է, որ կամ գիտակցել են, որ դատարկ և վատ բան են արել առաջին հերթին իրենց համար, կամ, որը շատ ավելի հավանական է, միջազգային ճնշումը այնքան է մեծացել, որ արդեն բարձր գին պետք է իրենք վճարեին, հետևաբար մի զիջման գնացել են, ինչը նշանակում է, որ մենք բոլորս այստեղ գտնվողները, Սփյուռքի մեր հայրենակիցները, Հայաստանի մեր հայրենակիցները, իհարկե առաջնահերթորեն Հայաստանի Հանրապետությունը, պետք է հնարավորինս միջազգային գործընկերների, միջազգային կազմակերպությունների և լրատվամիջոցների միջոցով ճնշումը մեծացնի, որպեսզի ճանապարհի արգելաբացման խնդիրն էլ ամբողջապես լուծվի։ Սա մեր կարճաժամկետ պլանն է, բայց մենք բոլորս գիտենք, որ Ադրբեջանը անընդհատ փորձելու է նմանատիպ ահաբեկչական ցեղասպանական գործողությունների դիմել և անընդհատ փորձում է մեր համբերությունը, մեր արձագանքը և նաև միջազգային հանրության արձագանքը։ Հետևաբար շատ կարևոր է, որ մենք անընդհատ բարձրաձայնենք, անընդհատ ճնշենք, որպեսզի պատշաճ արագ արձագանք լինի միջազգային հանրության կողմից։ Այդ պատճառով մենք այստեղ ենք, իդեմս ՄԱԿ-ի ամբողջ միջազգային հանրությանն ենք պահանջներ ներկայացնում, իհարկե առաջնահերթորեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական 5 անդամ երկրներին։ Սա մեր գլխավոր պահանջն է կարճաժամկետ մի քանի օրվա մեջ լուծել հումանիտար խնդիրները, բացել ճանապարհը, նաև օթային հումանիտար միջանցք բացել, որպեսզի մենք ունենանք այլ ընտրանքային ճանապարհ, ոչ միայն ցամաքայինը ունենանք, այլ նաև օթայինը, իսկ ավելի երկարաժամկետ մենք ակնկալում ենք, պահանջում ենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այս բոլոր հարցերը քննարկվեն, Արցախի ժողովրդի անվտանգության և իրավունքների և հետագայում նաև հակամարտության կարգավորման բոլոր հարցերը քննարկվեն և լուծում տրվեն։ Եվ մենք ունենք նաև գրավոր պահանջ ձևակերպված, որը այսօր կփոխանցենք գրասենյակին, որտեղ հիմնական պահանջները նշված են, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, ՄԱԿ-ի մնացած բոլոր առնչվող կառույցները պետք է ներգրավվեն Արցախում, այսինքն Արցախում նաև գրասենյակներ ունենան, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է միջազգային անվտանգային երաշխիքներ, կայուն երաշխիքներ տրամադրի Արցախի ժողովրդին, թե ինչ ձևով, ինչ կազմով խաղաղապահ առաքելության և ինչ այլ քաղաքական և ռազմական գործիքակազմեր կիրառելով, դա արդեն իրենք կորոշեն։ Բայց մեզ համար սկզբունքային հարց է, որ ՄԱԿ-ը զբաղվի Արցախի անվտանգության և Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցերով, որը կայուն և բարենպաստ միջավայր կապահովի հակամարտության, արդարացի, երկարաժամկետ և վերջնական կարգավորման համար, որի համար իհարկե ինքնորոշման իրավունքը գլխավոր սկզբունքն է, գլխավոր առանցքն է, և երեկ էլ նշեցինք, որ մեր պատկերացրած լուծումը ճանաչում հանուն փրկության սկզբունքն է, որպեսզի շատ չերկարացնեմ, նաև մնացած խոսնակներին էլ ձայն տանք և սրտատրոպ սպասենք տիկին Վեյգանդի այցին։ Հիմա
այսքանով ամփոփենք, ընթացքում կրկին մի քանի ելույթներ տեղի կունենան եւ որոշակի շեշտադրումներ կանենք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ բոլորիդ, ես